Այ դուք ասում եք, ամուսիններիդ լավ նայեք, գնահատեք, ամուսիններիդ ճիշտ վերաբերվեք, բայց ի՞նչ անեմ, եթե իմ ամուսինը, գրել ա մի աղջիկ, դավաճանում ա ու գալիս ա հələ երեսով ա ինձ տալիս։ Դու եթե բաբնիկի հետ ես ամուսնացել, նորմալ ա, բա պտի դավաճանի։ Բայց եթե քո հետ ամուսնանալուց հետո ա էդ տղեն գնացել էդ ճանապարհով, քո մեջ փնտրի, քեզ ուժեղացրա, կրթվի, քեզ նայի, քո մասին հոգ տար, քեզ սիրի, ինքնագնահատականդ բարձրացրա, ուրախ, ինքնավստահ կին դառի։ Այ դրա համար եմ ասում, ճիշտ վերաբերվեք ամուսիններիդ, որ այդ լավ տղեն, ում հետ որ դու ամուսնացել ես, չգնա դրսում փնտրի այդ տրամադրությունը, այդ ինքնավստահությունը, այդ երջանիկությունը, որ կինը կարա իրան տա։ Ես ճիշտ եմ ասում, ձեզանից ա կախված։ Լավ տղա ես առել, այսօր փոխվել ա, դու ես մեղավոր։ Քեզ ուժեղացրա, քեզ ճիշտ պահի։